Բարև բոլորին, բարի կալուստի մալիկ, այսօր աբզոր ենք անում մեր ախպոր սայտը, արեք սենք զենքերից, ասեմ, որ մեջը կա կալաշ, 7-8 լևել, առաջին MK-ից, 4 հատ MK ունի, 3 հատ նավսիկն է մեմ ժամանակավոր, կալաշը 7 ուր էր տրով են սիկ, արդեն 12,000 արմաս հաշվեք համայրը, 1, 2, սկան կալաշ ունի, այսպես սուստ համենի մեկից, Mi-am pan scarul ni mi-a digam pomp scară mali cupidona uni asta nu e gheon ne citem usteg uni el scarer grazan love famas mi-a digam mi-am pulimiot ais fede chuni xm uties pomp skin uni amena lava u eli uni xm uties skin eli skin ergu hat Tocmai mi-a cântat. Ne-am eli la casa ei. Ani ne sunt chorse, plasman, auge, pepeit, UMP gauni, sig. Și de-am eli slavne. Ha, am în alava te sig în ziamar, te sig. Ce sig e revi? Sig, pombuțune, ies, jamanagneit, am scris hagale, schave normale. Încă is. Siguni ali 4-ort level, mi-am pom site. Siguni pe 90-ից osic, Thompson-ից. Suriță, apsos este 2-4-ից osuri ciuni, pat, te cane a stat. Avem e skin uni, e gus coros la scarasnele slave. U e guat carabin, șad lave. Pistolet nerit, tu ctesnicheli. Suriț. Te scavarot că e cât ca în hedge. Sic spes. Te normal, Eli. Culac, ciuni absos, granat. Te el granat nerechid exact, sau ne-am mai rănu în ne. Ustie în anere. În ziama la mine, si ustie în anere, mic va vreo sic. Ciorsa ustie în auni. U granigischine în afsic, da. Dave, colecția mea din carten. Emoția în ele, mec. Ergu, Hirek, այս emoțiană շատ լավը, 4, 5, Eskalash-ը վերջն է ուղագի, մենա քեշ բան չունեն է, Eskalash-ը ունենա պարտ, էլ իշ կուզեք, էվ արդյանամ, սիգ արդեն 8 տեղավ, 10, 14, 16, 20 20-ը դեմոցիա ունի, որից դե էլ չեմ կալաշ ընդուք նայեք մենակ տրանսպորտից մեմ դե ես էլ անուն է չթվարգեմ դուք տեսնեք էլի 2 հատ ծուրից ունի մոտոսկին 2 հատ տեսեք լավն է դրակոն է ու լավն է էլի հա նորմալ է ամեն ինչ սայտի մեջ ամեն ինչից ունի նորմալ բացի ինչի հետ էլի քեզ լավ լուտ բոքս չեն ձի համար Tosca, շատ լավն է, դիրե, տեսել պես շտվարգեմ, դուք տեսնիկը, ինչ ունի, ֆոներ իստե, ֆոներ էլ, հեշ մարդ չի է դաշկր է, ստեղ սոնցից ունի, պիտամեսները արեք մնինքը մինայենք, կներեք, կաբիգը, ռոկին, սոկոլը, Adun, mi-a închecat siguni, șune. Pantera ciune, ca bigă. Normale, ha. Sclat mening, asank normal terin. E vorbim să ghicistem ste, oș, zihar mare, nite sic, ghide kinci. Alec mening, meghi ciore, este ancor. El ce te vorbim, meg, ergu, irec. 4 լավն է, չէ, սայտը շատ լավն է, դու կոմենտների մեջ գրեք, իշկան գնադեք է սայտին, ես իննը կուդամ, դրամը շատ լավն է, դարեք սպեսնայենք, սիգունի սիգ, պրինցի շորը, ոմբություն է, սուրիտ չունի, լավ է,
շորեր, արդյոք։ Կլոնի շորն է չեսիք։ Ստեղ էլի ունի։ Բպանի շոր այս սիկ։ Սիկ է ունի։ Սիկ տե հաչոգած է, որ ունի։ Տարեքնա դի եմ իրա է, սետը հակնինք։ Ինչ էր հակե, որ ինքը չքանդենք պես թողանք։ Սիկ շոր է։ Չէ, սիկ ուղակի դիմագներ են։ Ստեղ սպս դիմագներ ունի, տեղ դուք տեսնի, կես էլ չսեմ։ Սիրուն շոր իրան, իրա հակածը շատ սիրուն էր սիկ։ Շարվոն է, ծարեք մեմ ես իմ ճաշագովս պան հակցում եմ։ Միամ նայմ կրնամ, նորմալ պան հակցում եմ։ Սիրուն են ձյամար է սիկ։ Ու սիկ, նորմալ էրևի։ Միամ է աղջիկա այս պանց, էլ աղջիկա շորեց ու չեմ տաստ, թեջ մեկի չէ դարկ, անստեղ սպես պաներ ունի ու պերսանաժները մտնինք։ Պերսանաժները ունի ամենը լավը, Քամիլն է, Քամիլ չունի, բայց Ալոկ ունի, Ալոկն է վատը չէ, Ալոկն է լավ, Ալոկ շատ լավն է, ստեղ էլ իշ մնացոր ձեզի պտյուս պիտամ, երևի եշպան հարակ լայք էրը մի ադիգը մնայենք, 2700 լայք, նորմալ սայտ է, մարակ կաղաշի եմության են ենք, բամբություն է, մենակ ես կալաշի եմոցիայի համար, արժոր մարդես սայտը ունենը ան, մի ես ես վիդյոյի մեջ կսեմ, հետոր հարցվեց ես հարցեցիք իմ ամենասիրածս եմոցիան է, նայք լը, բամբ սայտ, ուղագի էլ ենտեղ բանկան է այլում, չէ երևի, եկեք սկանով ավարդ ենք դե երևի վիդյոն, դուք լայքերը տրեք, բաժանորդագրվեք ալիքին, կհանդիպենք մյուս վիդյոների մեջ, ցտեսություն, հաջողություն, մեմ նայնք սիկ ինքը սա ֆրծել եմ, բայց չի տվե երկու ադը տվե, ափսոս բայց, լավ տղեք ճան, եկեք սկանով վերջացնենք, հաջողություն.